Ինչպես հայտնի է, նաև մամլո հաղորդագրության մեջ նշել ենք, որ Հայաստանում բացվել են բազմաթիվ միգրացիոն կենտրոններ, ինչպես Ռուսաստանի Դաշնության, այնպես էլ Հայաստանի աշխատանքի և սոցիալական ապահովման նախարարությունների կողմից, և մենք դժգոհ ենք մեր կառավարության գործունեությունից, քանի որ դրանով նրանք նպաստում են Հայաստանից արտագաղթի, զարկ են տալիս արտագաղթին։ Վերջերս, ինչպես տեղյակ եք, տեղի ունեցավ այդ փողոցային առևտրի կետերի փակման գործընթացը, և բազմաթիվ հազարավոր ընտանիքներ իրենց մի կտոր հացից զրկվեցին։ Նաև հսկայական պարտք է կուտակվել արտաքին, որի դիմաց մենք չենք տեսնում կառավարության կողմից կատարվող քայլերը, ադեկվատ քայլերը, որոնք կտանեին սոցիալական վիճակի լավացման։ Այսինքն, հիմա մեր ակցիան միտված է նրան, որ կոչ ենք անում այս կառավարությանը, եթե այդպիսի միգրացիոն կենտրոններ են բացվել, թող իրենք իսկ դիմեն այդ միգրացիոն կենտրոններին և գնան իրենց նշած տեղերը աշխատելու, քանի որ մենք նրանց կարիքը չունենք, որովհետև նրանք շատ վատ են աշխատում և այս բոլոր այս տնտեսական ճգնաժամը Հայաստանում ապացուցում է նրանց վատ աշխատանքը։ Մենք նրանց կարիքը չունենք, մենք ուզում ենք, որ հրաժարական տան և հեռանան այստեղից, իրենք իրենց իսկ աջակցված միգրացիոն կենտրոններում գրանցվելով դրա համար։ Մենք իրենց խորհուրդ ենք տալիս լքել Հայաստանը։ Մենք դիմել ենք միգրացիոն կենտրոններին և վերցրել ենք այս անկետաները և լրացրել ենք մեր կառավարության անդամների անունները, և քանի որ իրանք ամենաառաջին աջակիցներն են այս քաղաքականության, ըստ այդմ մենք լրացրել ենք անուն ազգանունները և թե որտեղ են գնալ։ Օրինակ, Արմեն Աշոտյան նշել են գնա только в Сыктывкар։ Եվ քանի որ ստեղ սենց կետ կա, в каком субъекте Российской Федерации проживаете в настоящее время, դա նշել ենք Ֆորպոստ Արմենիա, քանի որ տրամաբանությունը իրanc գործողությունների լրիվ դրա մասին է խոսում։ Եվ բոլորին, այսինքն, օրինակ, Մի քանիսը կնշեք, օրինակ, վարչապետին որտեղ եք ուղարկել։ Վարչապետը Կուկուևո գյուղն է գնալ։ Հա, ինքը գնալու է Կուկուևո գյուղ, այսինքն, եթե իրանք ցանկանան էլի ընդունեն որպես հայրենակից, հուսանք, որ կընդունեն էլի։ Այդքանը։ Եվ այս թղթերը, այսինքն, սա զուտ ցույց տալու համար, թե մենք ինչ ենք ուզում անենք կառավարության հետ, էլի, քանի որ իրանք հիմնական աջակիցներն են։ Հիմա այս թղթերը ներկայացնելու եք ինչ-որ անդամի Հա, մենք կամ ոստիկանության միջոցով փոխանցել եք, ինչ եք անում։ Մենք ուզում ենք փոխանցենք միգրացիոն կենտրոններ, այսինքն կարող է կիսատ լրացրած լինի և իրենց զանգահարեն, ասեն՝ «Եկեք մինչև վերջ լրացրեք»։ Հուսանք, որ իրանք էլ կներկայանան էլի ժամանակին, որ հանկարծ ծրագիր չզրկվի։ Այդքանը։ Կառավարության քանի անդամի արդեն թուղթ եք լրացրել։ Օ, ինչքան ասեք, ստեղ շատ-շատ է, սկսած ասենք ԱԱԾ-ի և բոլոր այլ գերատեսչությունների ղեկավարները։ Այսինքն հիմնականում կառավարության բոլոր անդամները և նախարարություններով և տարբեր գերատեսչությունների ղեկավարները։ Ամեն ակցիա լավ բան է։ Չէ, ես Մենք ուղղակի քաղաքական ակցիա ենք, բողոքի ակցիա ենք կատարում, դիմումի կարգով։ Հələ։